Շաբաթ երեկոյան ավտովթարը տեղի ունեցել Արագածոտնի մարզում Երևան-Վանաձոր ավտոճանապարհին Քուչակ գյուղի տարածքում շրջվել է ՊԱԶ մակնիշի ավտոբուսը, որը վարել է Մասիս քաղաքի բնակիչ 67-ամյա Սերոժա Պողոսյանը։ Վթարի հետևանքով վարորդը 13 ուղևորներ մանական տարբեր աստիճանի վնասվածներով տեղափոխվել են Ապարանի հիվանդանոց, վիրավորների թվում դպրոցականներ կան։ Ըստ բժիշկների, վիրավորների կյանքին վտանգ չի սպառնում։